Իշխանությունն ասում էր, որ եթե իրենք չընտրվեն, պատերազմ կլինի, այսինքն հիմա Փաշինյանի իշխանության պահպանումը դուրս է գալիս Ալիևի սրտով է։ Բա իրա մարդն է, ոնց սրտով չեղնի։ Բա իրա մարդն է, չէ՞։ Վերջը զիջումներն որ կենը պրոստը տակ չէ, չէ՞։ Դե իրանց էլ լավ ֆինանսական օգնություն կա, չէ՞։ ՔՊ-ի, ասենք, բյուջեն եւ այլն, ուրդից կու գա, ինչքան փող եւ այլն, հեչ մարդ չգիտե, չէ՞։ Դուք գիտե՞ք։ Իսկ պատերազմ կլինի։ Ես ինչ գիտեմ, պատերազմ կլինի, թե չի լինի։ Հենց այդ որ ղեկավարը պետք է պատերազմ չլինի, բայց ոչ թե զիջումների գնով չլինի։ Մեկ է, այդ զիջումները չեք լսում, թուրքերը ժողովներ կենեն Օրդուբադ, թե ուրտեղ է, ինչ է, վերադարձ Արևմտյան Ադրբեջան։ Չեք լսում։ Ոնց չենք լսում, բա ինչ ենք անում։ Եզրակացություն չկա։ Կրնա մարդու մտքից անցել էլի։ Իսկ Ալիևի սրտով է, որ բանը, մեր վարչապետը Փաշինյանն է ընտրվել։ Ինձ կթվա, հա կուտան կառին իրանք իրանց է։ Չէ, կուտան կառին, ինձ կթվա։ Մի անգամ մի խելացի բան Լուկաշենկոն ասաւ։ Ասաւ՝ այ մարդ, Ալիևին ընտրեք, մերժեք։ Դուք չտեսա՞ք Բաքվի քեֆ ուրախությունը, Փաշինյանը վերընտրվեց։ Մեկ անգամ որ Փաշայով սկսվի, ես Թուրքիա արմատը մեջն է էլի։ Իսկ պատերազմ կլինի։ Պատերազմ։ Եթե ամեն ինչ տաս, ինչ ուզում են, ոչ մի բան չմերժես, չի լինի։ Ալիևի սրտով է հիմա որ։ Այո, այո, նա շարժվում է Ալիևով եւ Էրդողանով։ Ալիևի սրտով, որտեւ Ալիևը այնպեսի բան շահեց, որ երազում չէր պատկերացնի։ Ղարաբաղը բնությունը վերցնի, ժողովրդին դատարկի։ Այդպիսի բան չէր, Սովետը տվել է, որ ժողովրդով Ադրբեջանը կարող է պահել Ղարաբաղը, Հայաստանը չի կարող, աղքատ է, Ադրբեջանը հարուստ է, ժողովուրդն էլ հետն է տվել, ժողովրդին պահել, խո նվեր չէ տվել։ Իսկ Նիկոլը նվեր է տվել, այդքան զոհ տվեց, 4-5 հազար զինվոր մահացան, հայրենիքը տվեց, ծախեց, դավաճանեց, տվեց Ադրբեջանին, ստեղ հələ դոմիկի մեջ են երկրաշարժից մարդիկ, 100 հազար մարդ նորից եկավ, որ ստեղ բոլորին բնակարան տալ, նորից ավելցան էլի։ Էլ ինչ եղնի, ինքն որ չեղնի, ոչ մեկ մտքից պատերազմ չի անցկացնի։ Ինքը դա այդպես է ասում, որ իր աթոռը մնա։ Ում է խաբում, ում է հիմա այդտեղ դնում։ Ասում է, թակարդից ազատել եմ Հայաստանը։ Դու ինչ կուզեն տվել ես իրանց, բա մեզ շատ։ Ինչ թակարդ։ Հիմա այդտեղ է դնում։ Լեզուն աշխարհը չունի։ Մի չեմ հասկանում էլի, մտավախություն կա, որ իրոք ճիշտ է, որ պիտի կան, մի չեմ կարծում, որ 300 հազար միանգամից կան լցվին մեր գլխին, բայց կամաց-կամաց գալիս են։ Էդ սխալ է արտահայտվել։ Էդ սխալ է։ Ինչի՞ պիտի պատերազմ լինի։ Բնականաբար Ալիևի ցուցումով է աշխատում ինքը։ Բոլորիս էլ ակնհայտ է, որ ինքը աշխատում է այլ պետությունների կառավարման միջոցով։ Ինչու համար։ Մենք ընտրությունները մերն է, մեր երկրինն է, ուրեմն մենք էլ պետք է պատասխանը տանք։ Ինչի՞ եք բերել երրորդ երկրներ, Ամերիկա, Ֆրանսիա, չգիտես ինչ, ինչի համար։ Իրանց միջամտությունը տեղին չէ։ Հիմա ասում է Ռուսաստան չի խառնվել։ Ինչու պիտի խառնվի։ Ռուսաստանն ասեց, առաջի անգամ որ ընտրվել է Փաշինյանը, իրա վրա են մեղքը գցել, թե ինքն է բաները միջամտել։ Իսկ էս անգամ պասիվ է մնացել Ռուսաստանը։ Հիմա ինքն է ընտրվել, ինչ եք կարծում, պատերազմ լինելու է։ Եթե ինքը հեռանա, ոչ մի պատերազմ էլ չի լինելու։ Մենք ուժեղ պետություն ենք, մենք փոքր ենք, բայց շատ ուժեղ ենք։ Ունենք ուժեղ մարդիկ, կկառավարեն ամեն ինչը նորմալ ձևով, եւ պատերազմ էլ չի լինելու, բայց իրար ժամանակ։ Էն մարդն է խոսում, որ երկու անգամ պատերազմ է բերել Հայաստանից գլխին։ Ուր ա մեր երեխաները։ Ու պատասխան տվող էլ չկա։ Շատ հանգիստ են իրանք։ Իրանք մեղավոր չեն, նախկիններն են մեղավոր։ Ավելացնեմ, որ ինքն էլ է նախկին։